Հորիզոնը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընտրություններում ստացել է Հայաստանում խաղաղ դարաշրջան բացելու մանդատ։ Կառավարության նիստի բացման խոսքում հայտարարել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը եւ խոսել տարածաշրջանում կոմունիկացիաները բացելու տևական խաղաղության եւ կայունության հաստատման անհրաժեշտության մասին։ Խորհրդարանական արտահերթ ընտրություններից հետո սակայն տեղի ունեցավ եւ տեղի է ունենում այն, ինչ մենք կանխատեսում էինք, ասելով, որ մեծ է հավանականությունը, որ Ադրբեջանը ի հեճուկս միջազգային ասպարեզներում արվող խաղաղասիրական հայտարարությունների ամեն ինչ անելու է խաղաղությունը տարածաշրջանում խոչընդոտելու համար եւ սա անելու է մի մարտավարությամբ, որը նույնպես կանխատեսելի է, ցույց տալով, թե Հայաստանը կամ Արցախը իբր դեմ են խաղաղությանը, դեմ են սահմանազատման եւ սահմանագծման գործընթացներին եւ այս ֆոնին ագրեսիվ քաղաքականություն կառուցելու կեղծ հիմնավորումներ է ստեղծելու, ինչի դրսևորումները մենք տեսնում ենք նաեւ վերջին օրերին, բայց դա տեսել ենք նաեւ վերջին ամիսներին։ Մասնավորապես Ռուսաստանի, Հայաստանի, Ադրբեջանի փոխվարչապետերի մակարդակով գործող աշխատանքային խումբը բավականին կառուցողական եւ արդյունավետ աշխատանք է իրականացնում տարածաշրջանային կոմունիկացիաների բացման վերաբերյալ եւ Ադրբեջանի անհասկանալի հայտարարությունները այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին որևէ կապ չունեն աշխատանքային խմբի կատարած աշխատանքի եւ որ առավել կարեւոր է հունվարի 11-ի Մոսկվայի եռակողմ հայտարարության բովանդակության հետ, որը բացահայտում է, թե ինչ է նշանակում եւ ինչպես պետք է իրագործվի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետը։ Իմ մեկնաբանությունը միանշանակ է։ Ադրբեջանը միջանցքի մասին հայտարարություններ անում է եռակողմ աշխատանքային խմբի գործունեությունը խաթարելու եւ տարածաշրջանային կոմունիկացիաների բացում թույլ չտալու համար։ Ինչու՞, որովհետեւ Ադրբեջանի նպատակն է շարունակել Հայաստանի շրջափակման շուրջ 30-ամյա գործընթացը քաղաքականությունը։ Բայց մենք առանց սեթևեթելու շարունակելու ենք աշխատանքը եռակողմ աշխատանքային խմբում Հայաստանի շրջափակումը ճեղքելու ուղղությամբ եւ ռուսաստանցի մեր գործընկերների, միջազգային մեր գործընկերների աջակցությամբ հասնելու ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, այսինքն Հայաստանի Հանրապետության ապաշրջափակմանը։ Հաջորդը Ադրբեջանը փորձում է ներկայացնել, թե Հայաստանը դեմ է եւ խոչընդոտում է սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներին։ Իրականությունը ուղիղ հակառակն է, այդ Ադրբեջանն է դեմ սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներին, որովհետեւ ասպարեզ է բերել ակնհայտորեն կեղծված քարտեզներ, փորձելով հիմնավորել իր զինված ուժերի ներկայությունը Հայաստանի ինքնիշխան տարածքի մի շարք հատվածներում, մասնավորապես հայ-ադրբեջանական սահմանի Սոտք խոզնավար հատվածի մի շարք տեղանքներում։ Ինչպես միջազգային հանրությունը, այնպես էլ Հայաստանը հստակ արտահայտել են իրենց դիրքորոշումը այս հարցի վերաբերյալ նույնպես։ Տվյալ տարածքներից Ադրբեջանի զինված ուժերի դուրսբերում, սահմանագծից եւ Հայաստանի եւ Ադրբեջանի զինված ուժերի հայելային ետքաշում մշտական տեղակայման վայրեր, սահմանագծի վրա ռուս սահմանապահների եւ կամ միջազգային դիտորդների տեղակայում եւ միջազգային հովանու ներքո սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների նախապատրաստություն եւ մեկնարկ։ Մեր այս առաջարկը շարունակում է մնալ ուժի մեջ եւ մենք մեր գործընկերների, մասնավորապես ռուսաստանցի գործընկերների հետ աշխատում ենք այս ուղղությամբ, իսկ Ադրբեջանը որևէ կերպ չի արձագանքել այս հայտարարությանը եւ առաջարկին։
ՄԱԿ-ի Մարդու իրավունքների խորհրդի 47-րդ նստաշրջանի հուլիսի 12-ի նիստում հեռարձակվել է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի տեսաուղերձը։ Պաշտպանը շեշտել է, որ ադրբեջանական իշխանությունների արարքների եւ հրապարակային ուղերձների վերլուծությունը ապացուցում է ֆաշիզմի հասնող ռասիստական ինստիտուցիոնալ քաղաքականության առկայությունը։ Ներկայում այդ քաղաքականությունը արտացոլվում է Հայաստանի Հանրապետության սահմանային գյուղերի հարևանությամբ եւ Հայաստանի համայնքների միջև ճանապարհներին ապօրինի ներկա ադրբեջանական զինծառայողների արարքներում, շեշտել է Արման Թաթոյանը, ընդգծելով, որ բոլոր փաստերը հաստատում են Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը Արցախի եւ Հայաստանի բնակչության դեմ։ Արցախից հայտնում են, որ 3 մատաղիսում իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության փրկարարները հայտնաբերել են 3 աճյուն։ Եվս 4 զոհված զինծառայողի աճյուն հայտնաբերվել է Մարտունու շրջանի Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքից։ Նշենք, որ զինադադարից հետո առ այսօր հայտնաբերվել եւ տարհանվել է 1611 աճյուն։ Բարձրագույն դատական խորհրդի առաջարկով Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով վարչական դատարանի դատավոր Հրաչ Այվազյանը նշանակվել է վարչական դատարանի նախագահ։ Մեկ այլ հրամանագրով վերաքննիչ վարչական դատարանի դատավոր Արա Բաբայանին նշանակել են վերաքննիչ վարչական դատարանի նախագահ 3 տարի ժամկետով։ Դարձյալ բարձրագույն դատական խորհրդի առաջարկով Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ է նշանակվել դատավոր Գոր Հարությունյանը, իսկ Սյունիքի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ դատավոր Նապոլեոն Օհանյանը։ Երկուսն էլ նշանակվել են 3 տարի ժամկետով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը այսօրվա նիստի արդյունքում բավարարել է Գորիս համայնքի ղեկավարի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ նրան ազատությունից զրկելուն համաձայնություն տալու դատախազության միջնորդությունները։ Որոշումը կուղարկվի Հայաստանի Հանրապետության հատուկ քննչական ծառայություն դրանից ածանցվող մեղադրանքի առաջադրման եւ այլ դատավարական գործողությունները կատարելու, հայտնել է գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Կառավարության նախաձեռնությամբ ազգային ժողովում գումարվել է արտահերթ նստաշրջան, նախաձեռնողի սահմանած օրակարգով։ Առաջին ընթերցմամբ քննարկվել է կառավարության ներկայացրած օրենքի նախագիծը, որով առաջարկվում է արտահանման լիցենզիոն տուրք կիրառել պղնձի եւ մոլիբդենի խտանյութերի եւ որոշ հարակից ապրանքների նկատմամբ։ Բացի այդ, քննարկվել է Իմ քայլը խմբակցության անդամներ Վիկտոր Ենգիբարյանի եւ Նիկոլայ Բաղդասարյանի օրենսդրական նախաձեռնությունը։ Խորհրդարանականները առաջարկում են падգամավորական գործունեության հետ կապված ծախսերի համար յուրաքանչյուր падգամավորին տրվող ամսական 50,000 դրամը դարձնել 250,000։ 2.5 տարիների ընթացքի մեր падգամավորական փորձը ցույց է տվել, որ падգամավորի նյութատեխնիկական ապահովման տարբեր ծառայություններից օգտվելու հիմնականում սպասարկման կամ վառելիքի ծախսերից օգտվելու համար 50,000 դրամը բավարար չէ եւ այս օրենսդրական փոփոխությունը միտված է ուժեղացնելու падգամավորի ինստիտուտը։ Ինչու ենք մենք այս 200,000 դրամը ավելացնում մի բանի համար, որը առանց այն էլ այդ ծախսերը հոգում են եւ մարզի падգամավորները այո ունենում են խնդիրներ, որովհետեւ անընդհատ մարզեր են մեկնում, բայց Երևան քաղաքի падգամավորները կամ ցուցակով անցած падգամավորներ, ինչպես բոլորս տեսանք, մարզեր առհասարակ չայցելեցին կամ գործողումների միջոցով կրկին այցելեցին։ Բոլոր падգամավորները զբաղվում են առաջին հերթին օրենսդիր աշխատանքով, ինչի համար որ ընտրվել են, սակայն մենք գիտենք, որ կա օրինակ պետական իրավական հարցերի հանձնաժողով, որտեղ ներգրաված են մեր իրավաբան падգամավորները եւ օրինաստեղծ աշխատանքի համար բնականաբար հատուկ ծանրաբեռնվածությամբ են զբաղված։ Դուք որպես Շիրակի մարզի տարածքային ցուցակից ընտրված падգամավոր բնականաբար բազմաթիվ առիթներ եք ունեցել այցելելու եւ հանդիպելու մեր ընտրողների հետ։ Այս է, որ падգամավորին տրամադրված միջոցները պետք է լինեն падգամավորի կողմից ուղիղ կառավարել։ Իհարկե, երբ որ падգամավորները գործողում են արտասահման եւ մենք գործ ունենք բավականին մեծ ծախսերի հետ, ինչը ազգային ժողովի մշտական գործունեության արդյունքն է, իհարկե դրա համար հավելյալ ինքնաթիռի տոմս մնացած ծախսերը ծածկվում են, բայց համաձայնվեք, որ հանրապետության ներսում падգամավորների նյութատեխնիկական սպասարկումը բարելավելու կարիք ունի, համենայն դեպս դա է ցույց տվել
մեր 2.5-3 տարվա պատգամավորական գործունեությունը։ Համաձայն եմ, որ այո, որոշ պատգամավորներ իրապես կարիքն ունենում են, բայց արդյոք այստեղ անհրաժեշտությունը չկա, թեկուզ եւ կոչվող պարգևավճարի միջոցով խրախուսել այն պատգամավորին, ով իրապես կծառայեցնի այդ գումարը իր առաքելությանը եւ ոչ թե բոլորը հավասարազոր կստանան այդ 250,000 դրամները եւ մի քանիսը կվերցնեն իրենց վրա այդ ծանրաբեռնվածությունը, իսկ մյուսները ուղղակի դա կհամարեն իրենց աշխատավարձի մի մասը։ Այս հաշվարկը իրականացվել է նաև այն հիմքի հիման վրա, որ ազգային ժողովի պատգամավորների թիվը կրճատվում է, հետևաբար ավելանում է ծանրաբեռնվածությունը եւ թիվը հաշվարկելիս մենք ճշգրտորեն հաշվարկել ենք այնպես, որ 2020-19 թվականների համեմատ ազգային ժողովի ընդհանուր ծախսման բյուջեի առումով որևէ հավելյալ ծախս չի առաջացել։ Ամենայնիվ լավ կլինի, որ իսկապես շատ աշխատած մարզեր, շատ այցելած պատգամավորները վստահաբար դա նույնիսկ կարող եմ ասել այդ գումարը մի բաներ քիչ է նրանց համար, որովհետև եթե վերցնենք ոչ թե Սյունիքի մարզ, ասենք վերցնենք Վայոց ձորի մարզ, մի հատ փոքրիկ թվաբանություն անենք, առնվազն 60 լիտր բենզին է ծախսում, երբ որ գնում ես Վայոց ձորի գյուղերը վերադառնում ես, մոտ 450-500 կիլոմետր, առնվազն 60 լիտրը, եթե վերածենք դրամի 30,000 դրամ եւ գիշերակաց եւ հաց ուտելու համար եւս 30,000 դրամ, այսինքն մեկ այցը 60,000 դրամ է ծախսվում, 4 անգամ շաբաթ-կիրակի անպայման գնում ես եւ 240,000 դրամը ծախսվում է միանշանակ, այդտեղ երկրորդ կարծիք չկա։ Այդտեղ հարցը զուտ միայն հավասարեցման համարտեսման հետ է կապված, դրա լուծումը կարող են գտնել կամ ի վերջո ես չեմ կարծում, որ կլինի մի պատգամավոր, որ մարդ չպետք է այցելի, դա իր բարոյական պարտքը չկատարելու նման պատգամավորը կարծում եմ բոլորիս կողմից հարգանքի չի արժանանա, շնորհակալություն։ Հարգելի պարոն Բագրատյան, ձեզ լսելով հիմա հասարակությունը կկարծի, թե պատգամավորների ոտքերի, կոշիկների կրունկները մաշվել է մարզերի ճանապարհին։ Իհարկե բարոյական պարտք է գնալու, իհարկե բարոյական պարտքեր միշտ գնալու եւ ոչ թե այս գումարն ավելացնելուց հետո պիտի գնան։ Իհարկե սա պետք է լիներ ամեն մեկի պարտավորությունը այս 2.5 տարվա ընթացքում եւ ես չեմ կարծում, որ այս գումարի բացակայության պատճառով էր, որ չէին գնում։ Եվ հիմա երբ ավելացնեն կգնան, այդ ոնց էր լինում, որ շատ պատգամավորներ չէին անտեսում էին այդ 50,000 դրամի պակաս լինելը եւ գնում էին, իսկ մնացածը առհասարակ անտեսում էին մարզերը եւ անտեսում էին նաեւ Երևան քաղաքը եւ Երևան քաղաքի համայնքները, այնպես որ այստեղ զուտ անձնային որակների խնդիրը եւ ոչ թե ֆինանսավորման։ Միացյալ Նահանգների իշխանությունները շարունակում են միջուկային գործարքի շուրջ Իրանի հետ բանակցությունները, անկախ Թեհրանի հասցեին հնչող նոր մեղադրանքներից։ Նման հետարարությամբ ճեպազրույցի ժամանակ հանդես է եկել Սպիտակ տան ներկայացուցիչ Ջեյմս Հակին։ Խոսքը մասնավորապես վերաբերում է Վիեննայում ընթացող բանակցություններին։ Բանակցությունների անցկացումը համընկել է մի միջադեպի հետ։ Բանն այն է, որ երեքշաբթի Միացյալ Նահանգների իշխանությունները Իրանի հատուկ ծառայություններին մեղադրել էին ամերիկացի լրագրողին առևանգելու եւ Միացյալ Նահանգների տարածքից դուրս բերելու նպատակով դավադրության կազմակերպման մեջ։ Այս գործով մեղադրանք է առաջադրվել 5 անձի։ Լրագրողը, որի մասին նշվում է, բնակվում է Նյու Յորքում, վերջինս ծնունդով Իրանից է։ Պսակիի խոսքով իրենք Իրանին երբեք չեն դիտարկել որպես դրական գործող անձ համաշխարհային ասպարեզում։ Միևնույն ժամանակ իրենք շարունակում են կարծել, որ շարունակվող բանակցություններին մասնակցելը իրենց ազգային շահերից է բխում։ Կուբան վերջին անկարգություններից հետո ժամանակավորապես չեղարկել է սննդամթերքի, դեղորայքի եւ առաջին անհրաժեշտության այլ պարագաների ներմուծման մաքսատուրքերը։ Հաջորդ երկուշաբթի օրվանից մինչև տարեվերջ ճանապարհորդների կողմից նման ապրանքների ներմուծման սահմանափակում չի լինի։ Նման պահանջ հնչել էր վերջին օրերի ցույցերի ընթացքում, երբ փողոց դուրս եկած մարդիկ պահանջել էին, որ Կուբա ժամանող մարդիկ կարողանան առանց մաքսատուրքեր վճարելու ապրանքներ ներկրել։ Կուբայի վարչապետ Մանուել Մարերո Կրուզը նշել է, որ դա բազմաթիվ ճանապարհորդների կողմից ներկայացված պահանջ է եղել եւ իշխանությունը ապրանքների հարկումը կսկսի դեկտեմբերի 31-ից հետո։ Գերմանիայի արևմուտքում ջրհեղեղների հետևանքով 6 մարդ է մահացել, 30-ը անհետ կորել է։ Հեղեղումների 2 օրվա ընթացքում բազմաթիվ տներ են փլուզվել։ Բոննից հարավ ընկած տարածքում արգետը դուրս է եկել ափերից, հեղեղելով ողջ շրջակայքը։ Մոտ 50 մարդ մնացել է տանիքների վրա, ավելի շատ տներ փլուզման վտանգի տակ են։ Խափանվել է երկաթուղային եւ ավտոմոբիլային երթևեկությունը, ինչպես նաեւ նավագնացությունը Ռեյն գետով։
Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել է կորոնավիրուսի համավարակի նոր ալիքի մասին։ Մասնավորապես կազմակերպության ղեկավար Թեդրոս Գեբրեյեսուսը հայտնել է, որ աշխարհը երրորդ ալիքի շեմին է։ Նրա խոսքով պատվաստումներին զուգահեռ իրենք նկատում էին Եվրոպայում եւ Հյուսիսային Ամերիկայում վարակման եւ մահացության ցուցանիշների նվազում, բայց այժմ այդ միտումները նվազել են եւ աշխարհը գտնվում է երրորդ ալիքի վաղ շրջանում։ Արդեն մոտ 1 ամիս է, որ աշխարհում COVID-19 վարակման դեպքերը ավելանում են, իսկ վիրուսը շարունակում է մուտացիայի ենթարկվել։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 153-ով, հասնելով 226,949-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 4 դեպք։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 4556-ի, եւս 1110 վարակակիր մահացել է այլ պատճառներով։ Հիվանդությունից բուժվածների թիվը ավելացել է 126-ով եւ հասել է 218022-ի։ Այս պահին Հայաստանում բուժվում է 3261 մարդ։ Այժմին այսքանը, կհանդիպենք ժամը 15-ին։ օպերատորների հետևյալ կապուղիներով: Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։